Բարև ձեզ արգելի ընկերներ, այսօր այդ դոկումենտները կախեց, ես իհարկե զարմացած եմ, որ իսկ իհարկե կախել, իհարկե կասկած չկա, որ սա ինքը կախել է այդ համաձայնագիրը, որ այո ինքը հանձնել է Արցախը, և նա դա չի ուզում թաքցնել այդ դավաճանը, այդ կապիտուլյանտը դավաճանը թշնամին հայկական պետության կախել է ապացույցը, որ ինքը հանձնել է Արցախը։ Եվ հիմիկվա այս եկեղեցու նկատմամբ այս ճնշումները, այս չտեսնված մի բան էլի, դա մի ահավիրք է։ Հենց նրանից է, որ կաթողիկոսը գտել է իր մեջ ուժ և հայկական եկեղեցին ունի ինչ-որ բավականին մեծ քաշ, և նա ներկայացրել է, որ Արցախի վրա դեռ հայերը, արցախցիները իրավունքներ ունեն, և մենք այնտեղ ունենք մշակութային կառույցներ, որոնք հայկական են, և այդ մշակութային կառույցները պետք է պահպանվեն։ Եվ դա է պատճառը, միակ պատճառը դա է, որ գնում այս դիվային հրեշավոր, այս այլանդակ հարձակումը և այդ եպիսկոպոսները, որոնք որ պարակտման են գնում, դա միակ պարակտման հարց չի, նրանք իրենց նոր աստված են ստեղծել, ամենասարսափելի բանը լիչնի բողն է, լիչնի բող, ամեն մարդ, որ համարում է, որ ինչ-որ մի բան հոգևորականության եկեղեցու մեջ, աստվածաբանության մեջ, իսկ նրանք պետք է աստվածը եպիսկոպոս են, էլի, սխալ է և իրենք ինչ-որ մի հարցով պետք է ուրիշ ձևով ծառայեն յանմթե Աստծուն, և դա կոչվում է անձնական Աստծու, իսկ անձնական Աստված դա սատանան է։ Այնպես որ պարոն եպիսկոպոսներ, չեմ ուզում ասել ձեզ ուրիշ բառերով, քանի որ վերջիվերջո մի մասը ընտրել եք կաթոլիկոսին, մյուս մասը տոսվել եք կաթողիկոսի ձեռքով, և եթե հիմա նամուս ունենայիք, պետք է հրաժարվեիք առաջի հերթին ինքներդ ձեր եպիսկոպոսացած այդ կոչումից, բայց հարցը դրանում չէ, ես ընդամենը մեկ հարց ունեմ Աշոտյանին, մնացած ընդդիմությանը, որոնք հիմա սկսելու են խոսել, թե ապացուցել, որ այո Նիկոլն է հանձնել Արցախը և դա լինելու է, և իհարկե դա ճիշտ է, տանդունդի վիժվազքը մեր հերոսների այրանգնով, որպեսզի մարդիկ կոտրվեն, վախ մեջ ներսեն բամբի, այդ ձև ճանապարհով հանձնեց Արցախը, ինչի համար և բերված էր երևի մի քիչ չափազանցրեց Սերժի սպասումները, որը պատրաստեց իր փեսայեք և բերեց նրան։ Բայց մի իրական հարց, այո, դա հաստատ է, Արցախը դավաճանություն կատարվել է, հիմա էլ Հայաստանն է հանձնվել։ Բայց այդ մարդը դավաճան է։ Եվ ես ունեմ ընդամենը մեկ հարց, և կուզեի մաքսիմալ տարածեիք, և այս հարցը վերևում գրեիք, պահանջում ենք պատասխան այս հարցին։ Բա որ այդպես էր, ու դրանք առաջին հերթին գիտեին, որ այդ մարդը դավաճան է, քաղաքականության մեջ են վերջի վերջո, գիտեն Նիկոլը ով է եղել, Նիկոլը ինչպես բերվեց, Նիկոլը ով դաստիարակեց, բայց դա է կապ չունի, ինչ-որ մեկն է օդից ընկած դավաճանության արդյունքում, նույնիսկ ոչ դավաճանության արդյունքում հանձնել է Արցախը և կապիտուլյանտ է։ Մեկ հարց, բա որ այդպես է, դուք ինչ գործ ունեք նրա հետ ընտրության եք գնում, համաշխարհային քաղաքակրթության մեջ չլսված հանցագործության, կազմում եք պետության դավաճանության մեջ, ինքներդ եք ասում, դավաճան ԿՊ, կապիտուլյանտ, նրանց հետ միասին կազմում եք իշխանություն, իսկ դավաճանի ու թշնամու հետ համագործակցելը դա ծանր հանցագործություն է, կոլաբորացիոնիզմ է կոչվում, իսկ բարձրագույն ձևը կոլաբորացիոնիզմի դա համատեղ իշխանություն կազմել է դավաճանական և թշնամական ուժերի հետ։ Եվ ինչպես եք դուք ձեր մանդատներով, ձեր ներկայության խորհրդարանում, ամեն պայման սերքում, ամեն բարի ու չար միլիցիա խաղալով, 5-րդ տարին է Արցախի կործանումը ապահովելով, հիմա էլ Հայաստանի կործանումն եք ապահովում,
Եվ հիմա երկրորդ անգամ ենք ուզում գնալ ընտրության, որովհետև անկախ ամեն ինչից մեկ է նկարվելու են թվերը եւ հաջորդ առավոտյան նույն եվրոկոմիսարները եւ այլն շնորհավորելու են Նիկոլին եւ դա դուք լավ գիտեք, այսինքն անկասկած եւ ձեր պայքարը խորհրդարանում Հայաստանի միակ իշխանություն իրական խորհրդարանը մենք պարլամենտական երկիր ենք եւ կազմելով խորհրդարան դուք եք ընտրել Նիկոլին եւ հիմա էլ գնում եք նորից ընտրվելու այն ժամանակ Արցախի կործանման լեգիտիմացման համար այս անգամ արդեն Հայաստանի վերջ դնելու համար եւ ես ձեզ հարց եմ տալիս եթե Նիկոլը դավաճան է եթե Նիկոլը կապիտուլյանտ է ես դա այդպես է 100%. Ինչպես է կոչվում ընտրություններով գնալով նրանց լեգիտիմացնողը, երբ որ վերջը անհնար բան է ուրիշ բան լինի, եւ ինչպես է կոչվում այդ քեմալիստական, այդ իհարկե այլանդակ, իհարկե փսխնքոտ, իհարկե դավաճանական ուժի այդ իշխանություն կազմելով խորհրդարանական այդ ճանապարհով այդ Նիկոլին ընտրածը, որը որ ընդամենը նշանակված գործակատար է խորհրդարանի կողմից։ Ամենակարևոր հարցը հիմիկվա Հայաստանում սա է, քանի որ Հայաստանի իրական թշնամին, որի գործիքն է ընդամենը ընտրված եւ պավող գործիքն է Նիկոլը, համարվում է հայկական միակ իշխանական իրական ինստիտուտը առաջին մանդատ կրող օկուպացված Հայաստանի ազգային ժողովը եւ այնտեղ գտնվող ամեն մի падգամավոր անկախ նրանից կլինի իշխանության որ հատվածից, որովհետեւ նույնիսկ ընդդիմությունն է 100% իշխանական եւ դրա համար նրանք իշխանական համակարգի մաս կոչվելով կոչվում են համակարգային ընդդիմություն եւ ոչ թե տիտխոսային ամեն մի падգամավոր, ամեն մի ֆրակցիայի ղեկավար իրականում ավելի շատ է մեղավոր եւ պատասխանատու ամեն ինչի համար ինչ որ կատարվել է Հայաստանի հետ, քան թե Նիկոլը, քանի որ Նիկոլը ընդամենը գործակատար էր ընտրված եւ ընդամենը ցրելով խորհրդարան, իսկ խորհրդարանը խրելու համար ըստ հայկական օրենքների հնարավոր է մի քանի ձև եւ ամենահեշտը մի քանի մանդատ, ընդամենը 7-8 մանդատ պակասեցնել է, քանի որ Հայաստանի խորհրդարանը չի կարող ներառել մեկից ոչ պակաս մանդատակիր տարբեր տեսակ այդ նման թափոններից։ Հիմա հարց. եթե Նիկոլը դավաճան է, իսկ նա իրականում դավաճան է, կապիտուլյանտ է եւ Արցախի ինքն է ազդել, ինչու եք դուք ամեն ինչ արել, որ նա կարողանա դա անի։ Ինչու եք լեգիտիմացրել դավաճանությունը, ինչու եք մարդկանց խաբելով փողոցներով քաշ տվել, ինչու եք մարդկանց թողել բերթերում, եթե դուք կարող եք ցանկացած ժամանակ քաղաքական որոշմամբ ընդամենը լուծարել խորհրդարանը եւ այդ հարցը փակել։ Եվ ինչու եք հիմա նորից ստանում մարդկանց ընտրության, որպեսզի արդեն իհարկե նկարված թվերով, որը պայմանավորված է լինելու ձեր ինչ-որ որոշների համար նաև աթոռներ այդ ընդդիմադիր կոչեցյալ ապահովելու համար, որպեսզի միասին մարդկանց տանեք եւ ամեն մարդ գնալով այնտեղ ոնց որ այն ժամանակ քվեարկեց Արցախի հանձնման համար, հիմա էլ գնա քայլի Հայաստանի կործանման եւ իր անձի նկատմամբ ցանկացած բռնության դրսևորելու իրավունքի համար։ Հիմա այս հարցը ժողովուրդ ջան, տարածեք եւ խնդրեք կամ գրեք պահանջում ենք պատասխան։ Եթե Նիկոլը դավաճան է, ինչու եք եւ քեմալիստները դավաճաններ են, ապա քաղաքական, հակասահմանադրական քայլեր կատարող, ինչու եք գնացել լեգիտիմացրել ընտրության գնալով այդ դրանց, ինչի եք քեմալիստների հետ իշխանություն կազմելով խորհրդարանական, իրական իշխանություն, օկուպացրել խորհրդարանը, եւ քանի որ անհնար էր կազմելով խորհրդարան Նիկոլը չընտրվի, ինչու եք ընտրվել այդ գաշիկին, եւ ինչու եք 4-րդ տարին դավաճանության համար ձեր մանդատներով ապահովում կանաչ ճանապարհ եւ ցանկացած ահավիրքի դեպքում ապահովում քաղաքական ճգնաժամի բացակայություն Հայաստանում։ Այսքան